հաւատացեալ ժողովուրդ ենք։ Այսօր Հայաստան աշխարհը պարծենում է, որ առաջինն է ընդունել քրիստոնեությունը որպես պետական կրոն, կարծես քրիստոնեությունը հայոց ազգը ազգայնացրել է, կարծես քրիստոնեությունը պատկանում է իրան, բայց սիրելի հայոց ազգ, դու պատկանում ես Քրիստոսին։ Ոչ թե քրիստոնեությունն է ծնվել քեզանից, այլ Քրիստոսը քեզ ծնել է իր միջոցով։ Փառաւորուի Յիսուսի անունը։ Մարդիկ կան ավետարանի բոլոր բարի կերպարներին ասում են հայ ա եղել։ Գիտես, Աբրահամը հայ ա եղել, Նոյը հայ ա եղել, գիտես, էս ինչը հայ ա եղել։ Բացի Հուդայից ինչքան լաւ կերպար կա, բոլորը հայ են։ Մի եղբայր մոտենում է ավագ եղբայրներից մեկին, ասում է. «Եղբայր ջան, հայտնություն ունեմ»։ Ասում է. «Ինչ»։ Ասում է. «Ադամը հայ ա եղել»։ Ասում է. «Որտեղից իմացար»։ Ասում է. «Գրված է, ուզում ես բացեմ կարդամ»։ Էս եղբայրը ասում է. «Կարդա»։ Ասում է. «Նայ, Աստված էլ իր հետ հայերեն խոսում է, Ադամ, ո՞ւր ես»։ Հայ է Ադամը, Աստված էլ հայերեն ա խոսացել։ Ուրեմն այս դրական